Վաղարշապատ խոշորացված համայնքի ընտրությունները, որքան էլ որ թիմ ընտրություններ են, այնուամենայնիվ համապետական ընտրություններից առաջ, կարծեք թե գլխավոր ստուգողական ընտրություններ են, հա։ Արդյոք համաձայն եք այս գնահատականի հետ եւ արդյոք իշխանություններն էլ այս տրամաբանությամբ են մոտենում, մտել այս պայքարի մեջ, խնդրեմ։ Բարև ձեզ, ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Շատ ճիշտ եք նկատել, որ համապետական ընտրությունների որպես նախերգանք է այս ընտրությունները, իշխանությունները նույնպես մոտենում են հետևյալ սկզբունքով, որովհետև դա փաստում է իրենց մոտեցումը այս ընտրություններին, ամբողջ պետական ապարատը, ամբողջ իրենց ուժերը ուղղել են Վաղարշապատ համայնք, ուժային կառույցներով, իրենց քաղաքական կառույցներով փորձում են տարբեր ռեպրեսիաների, ճնշումների միջոցով հասնել իրենց ուզած ցանկալի արդյունքի, որպեսզի կարողանան, այսպես ասած, ցույց տալ հայ ժողովրդին, որ տեսեք, ՔՊ-ն նորից ունի վարկանիշ, իր վարկանիշը շատ բարձր է, նաև նույնիսկ վաղարշապատցիներն են համակարծիք եկեղեցու հետ արվող են ամեն ինչ են, այսպես ասած, բռնաճնշումները դեպի հայ առաքելական եկեղեցի փորձելու են ցույց տալ հաջողության հասնելու դեպքում, որ տեսեք, նույնիսկ վաղարշապատցիները, որոնք ամենազգայունն են եկեղեցու վերաբերող հարցերին, իրենք նույնպես մեզ հետ համակարծիք են։ Բայց ես վստահ եմ, որ վաղարշապատցիները դա թույլ չեն տալու եւ իրենց մեծ հիասթափություն է սպասվելու նոյեմբերի 16-ին, երբ որ մենք տեսնենք քվեարկության արդյունքները։